Ենի շեմստալոլ ծնոբլ սարդաշորսը պլատվորման լինքյոզ է կարտուլիենի ստամատեպ, այս էրս իրվելի շեմտխով արոդեսեց էին ազեր ամազեց դա խլովիտ սամիմթելի շույդի միլիոնի ադամիանի ու սաղբրովտ ասետ դիտ պլատվորմազ Սեքարիս դիալոգեպի նացխոտեպի կարտուլի գախովանելուլի պիլմեպիտեն մուսիկա լեկսեպի դա գոլած է գարձելուլի պրազևի։ Կեկոտիլովի շետգեպա այուդիոզա միսի շեսատգույսի տրասկրիպտեպի սագան լինքիոս սիստեմը իղենևս կարտուլ մատ պիպրոմ լբից մատ բիպլիոտեկաս իղենև է։ Կարտուլեն իստ ավլբիս մսուրոլ լբից զիրի թատարի է նորվեգի եշի, ամերիկի շերտաբուղ շտատեպշի, Սակարտոլոշի, դիտպրիտանեչի, ավստրալիասշի, բրազիլիասադապ որմուցտը խութի ենիս շեսց ավլաշ եսեց լեբելի։ Մամեշվիլի ստիվ դա մար կավխանյապիս մեր դա պուցնեպուլի պլատվորմիս պլատվորմը էրթեր թիպ իրվելի իղով ենիս շեմց ավլելի ապլիկացիապիս իստորիաշի ռոմլ